ծնվել էր Ռուսաստանի Դաշնությունում, բժշկուհի մտնում էր նայում էր ու միշտ ասում, ինչ սիրուն թարթիշներ ունի, ինչ սիրուն աչքեր ունի, ասում ինչ քանի աղջիկ կխապի այդ աչքերով, ցավոք ընկերուհիդ չունեցա։ Շատ քաղցր երեխա էր, բարի, ինքերաս էր, ես ամենամոտիկ ինքերն եմ եղել իր հետ, մենք այս չորրորդ հարկ վազելով իրար հետևից բարձանում ենք, վազելով, ես այս տարիքում ինքը այն տարիքում։ Ու չէ թողում, ինքը առաջ են գնի, հենց առաջ էր ընկնում, հետևից շորից բռնում քաշում էի հետ։ Ասես պտի սովորեմ, որ քեզ նման բան որ չլնեմ, իրաբան դառնամ, չգիտեմ, ես իմ… Ամուսինս կարատեի էր ուղարկել, դիշտա սիրտը սավում էր, ասում էի, իրան խփում էր, մի ուղարկի, ինք շատ նուրբ էր, թափանցիկ, սպիտակ, չգիտեմ, ինձ ևին ներկայացնեմ, շատ փխրուն, ասում էի, կարատեն իրա համար չի, կարատեն կոպիտ տղերքի համար արել, մի ուղարկի, ուղարկ մեր, որ ուժեղանա, որ ծառայության ժամանակը ուժեղը զգա իրան։ Վեց ամիս Լուսակերտում էր, սերժանտ սովորեց, դրանից հետո տեղափոխվեց Ղարաբաղ Թալիշ տարան։ Ու միշտ ասում էր, ես պետք է գնամ Ղարաբաղ։ Ասում տղա ջան, ինչի համար Ղարաբաղ, Հայաստանը մեծ է։ Չէ, ասում է, ես հենց պետք է Ղարաբաղ գնամ։ Ու զբորնի փոխտում հենց Ղարաբաղի թուղթը հանեց Արցախ։ Ապրիլի 2-ին աղջիկս եկամտավ ցերեկվա ժամը։ Մամ, բա գիտես ինչ ա եղել, ասում ինչ մա պատերազմը սկսել, Թալիշի կողմից են սկսել, ես արդեն վատ էի։ Ամս 2-ին էլ ժամը 5-ին զանգելա, ասեցի, ոնց է դե դրությունը, ասում ամեն չէ, նորմալ է, բայց ձեներ էի լսել, հեռախոսով ինքը խոսում էր, բայց կողքից ձեներ լսել մի։ Հեռուստացույցի մոտից ելում էի, կոմպի դեմն էի նստում, կոմպի դեմից հեռուստացույցի մոտ, որ իմանամ ինչ է կատարվում, ամբողջ ժամանակ աղոտքով, ամեն մի զոհի համար ցավ եմ ապրել։ Վայն կամատում էլ, որ գնացի, ասեցի, դե ես տեղից չեմ գնալու, միջև միմա զանգեք, ուր ուզում եք զանգեք, ուզում եք հենց առաջի գիտ զանգեք, ուզում եք իրա հրամանատարի զանգեք, իմացեք ինչ է եղել, ոնց է երեխեց, գոնե մի երկու բար ես իր հետ խոսամ։ Մեծ հույս է այնա, որ ինքը վախկոտ չի գտնվել, չի փախել, ինքը հերոսաբար կռվել է, մտածել է իր ընկերների մասին, ոնց կլինի, մտածած չէ, ինքը կփախներ, հնարավորություն ինձ թվում է եղել է, խառը վիճակ է եղել, ինքը դիրքերում չի եղել, բայց ինքը վախկոտ չգտնվեց, որ փախնի։ Եթե ինքը հանելա վիրավոր է, ինձ սփոփում է, որ ինքը ինչքան ուժեղ է, վիրավորը հանել, մեկին կյանք հան տվել, մեկ իր շնորհիվ հիմա ապրում է։ Մխիթարում այն, որ ինքը որպես հերոս է գնացել։